California Science Center Tangarana, որ տեղակայված է 700 Exposition Park Drive հասցեում, այցելուներին առաջարկում է ցուցադրություններ, որ ունիկալ են իրենց բնույթով։ Այժմ մենք գտնվում ենք Պոմպեի ցուցադրության հատվածում, որտեղ ներկայացված է երբեմնի հզորագույն հռոմեական կայսրության փառահեղ կենսակերպը։ Պոմպեի ցուցադրության նմուշները բերվել են Իտալիայի Նեյփլ թանգարանից, սակայն դրանց ցուցադրությունը California Science Center թանգարանում ժամանակավոր բնույթ է կրում։ Թանգարանի Պոմպեի ցուցադրությունը նմանում է պատմական էքսկուրսի, որ այցելուին փոխանցում է ժամանակաշրջանի շունչն ու ոգին։ This exhibition features 150 artifacts exhibited for the first time outside of Այս ցուցադրությունը ներկայացնում է 150 նմուշներ, որոնք առաջին անգամ են ցուցադրվում հարավային Կալիֆոռնիայում։ Դրանք ներկայացնում են երբեմնի հզոր Պոմպեի քաղաքը։ Այստեղ կարելի է տեսնել գեղեցիկ նկարներից մինչև զարդեղեն, կենցաղային պարագաներ, ժամանակի գիտությանը ծառայող իրեր եւ առհասարակ հռոմեական կայսրությունից մեզ հասած հազվագյուտ ցուցանմուշներ։ Ցուցադրությունը սկսում է հատուկ տեսաֆիլմով, որ ներկայացնում է հռոմեական Պոմպեի քաղաքի պատմությունը, որ ի ցույց է դնում քաղաքի շքեղ, ինչու ոչ նաև շփացած կենցաղը։ Այդ կարճ, բայց եւ բովանդակալից տեսաֆիլմից հետո ասես բացվում են քաղաքի դռները այցելուի առաջ, եւ նա անմիջապես հայտնվում է հռոմեական իրականության մեջ։ Սա անտարի աստված Ֆաունուսի արձանն է, հայտնի հին հունական դիցաբանությունից։ Ֆաունուս թարգմանաբար նշանակում է «թովիչ»։ Արցանիկներ, որոնցից յուրաքանչյուրն իր նշանակությունն ունի։ Պիտակ, մեր թվարկության առաջին դար։ Պիտակը համարվել է իր ժամանակի 7 հույն իմաստուններից մեկը։ Այսպիսի սեղաններ ունեին հռոմեական հարուստ ընտանիքները։ Այսպիսի պարագաները տանը խոսում էին տիրոջ հեղինակության և նրա նուրբ ճաշակի մասին։ Իսկ ահա, այսպիսի կլոր ձև ունեցող սեղանները պոմպեյաբնակները դնում էին պարտեզում։ Շատրվան, որ իրենց ուսերին կրում են առասպելական սֆինքս կոչվող էակները, մարդու գլխով և առյուծի թաթերով։ Շատրվանից հոսող սառնորակ ջուրն օգնում էր հաղթահարել այրող արևի տապը։ Խոհանոցային պարագաներ, սա սամավար է, որ հարուստ հռոմեական ընտանիքներում ճաշի սեղանի անբաժան մասն էր։ Հողը մշակելու գործիքներ։ Ահա այսպիսի կշարքներ էին օգտագործում հին Հռոմում։ Կենթանիների կերպարանքով տարաներ։ Ձեթի կճուճներ։ Ներքին լուսավորությունն ապահովող լամպեր։ Տարա նախատեսված լոգանքի համար։ Պտոլեմեոսի պահանջի կիսանդրին։ Վեներայի սիրո աստվածուհու արձանը, որի գույներն ու երանգները, ի դեպ, օրիգինալ են։ Այսպիսի տեսք ուներ ժամանակի հարուստ և պատվարժան տղամարդը։ Ահա և տասնամյա Գայոս Կեսարի կիսանդրին։ Գլադիատորի հանդերձանքից նմուշներ, որ կրում էին հատուկ արարողությունների ժամանակ, սրանք նաև ներկայացնում են Տրոյայի մարտը։ Զրահակալների վրա արված մանրակրկիտ աշխատանքն ուղղակի հիասքանչ է, իսկ դրանց ենթադրյալ ծանրությունն արդեն խոսում է գլադիատորի ահռելի ֆիզիկական ուժի մասին։ Ժամանակի բժշկական գործիքները։ Ի դեպ նշեմ, որ դրանցից շատերի պատրաստման սկզբունքները պահպանվել են մինչ այսօր։ Ցուցադրության առանձին մաս էր կազմում էրոտիկայի բաժինը, որտեղ ներկայացվում էր ժամանակի հռոմեական բարդելը կամ պորնոկատունը, դեռատի կանանց մարմնի ծառայություններից ստացված հարկային հասույթը կայսերական բյուջեի զգալի մասն էր կազմում։ Այս բաժինը հասանելի էր միայն 14 տարեկանից բարձր տարիք ունեցող անձանց համար։ Ցուցադրության երկրորդ հատվածում ներկայացվում է Վերսավյուս լեռան ժայթքումը պատկերող մի տեսաֆիլմ, որ ասես վիրտուալ ճամփորդություն էր պատմական ժամանակի մեջ։ Այն ցույց է տալիս, թե այս հզոր քաղաքն ինչ արագությամբ է ավերվում։ 2000 տարի առաջ հրափխային ժայթքման հետևանքով ավերված Պոմպեին ամբողջությամբ ծածկված էր ծխով, հրափխային զանգվածով և հողով։
Մարդիկ ասես մոռացել էին քաղաքի մասին, այն հայտնաբերվել է միայն 18-րդ դարում, սակայն պեղումների կենտրոնացված աշխատանքները սկսել են 1900-ականներից։ Զարմանքը մեծ էր, երբ հայտնաբերվեց մի շքեղաշուկ քաղաք, որ ավերվել էր հենց իր ծաղկման և հռոմեական կայսրության բարգավաճման շրջանում։ Այս ցուցատախտակցիոնը ցույց է տալիս, թե պեղումների ժամանակ որքան են փորել քաղաքին հասնելու համար, փորել են մոտ 12 ոտնաչափ։ Ցուցադրության այս բաժնում ներկայացված են հրափխային ժայթքման հետևանքով մահացած մարդկանց մարմինները, որ իրականում արցաններ էին։ Ցուցանմուշները ճիշտ և ճիշտ արտահայտում էին այն դիրքը, որով հայտնաբերվել էին մարդիկ, մահացած ծխի և գեր բարձր ջերմաստիճանի պատճառով։ So you'll see everything from the beautiful wall paintings. Պոմպեյ ցուցադրությունը California Science Center-ում բաց է մինչև 2015 թվականի հունվարի 11-ը, ուստի պետք է շտապել այն տեսնելու համար։ Մենք բաց ենք առավոտյան 9-ից մինչև 5-ը, սակայն Պոմպեյ ցուցադրությունը կարելի է տեսնել մինչև ժամը 4-ը։ Ես պարզապես հիացած եմ։ Անհնար է չայցելելը և չտեսնելը պատմական Պոմպեյի արդեն իսկ ավերված քաղաքից ներկայացված իրական ցուցանմուշները։ Վարդիթեր Գրիգորյան, Գարիկ Վարդանյան, Շանթ Հեռուստաընկերություն, Los Angeles.